Սվարդ Խաչատրյան 168 ժամ Պարոն Թաթոյան անվտանգության խորհրդի քարտուղար Արմեն Գրիգորյանը իր վերջին հարցազրույցներից մեկի ժամանակ եւ հարց հնչեց սահմանային իրավիճակի վերաբերյալ նա ասաց որ ձեր բոլոր հայտարարությունները քաղաքական բնույթի են նաեւ հավելեց որ մի քանի ամիս հետո իրենք առաջադրելու են միպի իրենց թեկնածուին նա սրա հետ կապված ձեր մեկնաբանությունը եւ կարճաց Պարոն Թաթյան, Քաչար Սարի վերաբերյալ դուք տեղեկատվություն ունեք, Պաշտպանության նախարարությունը, իշխանության ներկայացուցիչները որևէ տեղեկատվություն չեն տալիս։ Նշում են բնակիչները, որ այնտեղ թշնամին ամրանում է իր դիրքերը։ Ինչ տեղեկատվություն ունեք։ Շնորհակալություն։ Նախ ուզում եմ անդրադառնալ առաջի հարցի առաջի հատվածին, անվտանգության խորհրդի քարտուղարի հայտարարության հետ կապված։ Ես ասեմ, որ այդ պաշտոնատար անձը գերազանցել է իր լիազորությունները, ընդհանրապես ով է նրան իրավունք տվել մարդու իրավունքների պաշտպանի փոփոխության հարց քննարկել, դա բացահայտ ոտնձգություն է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի անկախ հաստատության նկատմամբ, այն էլ գործադիր իշխանության համակարգի բարձրաստիճան պաշտոնատար անձի կողմից, և քանի որ Հայաստանում կամ արմին, որը հանրային ծառայողի վարկագծի կանոնների խախտումների համար հարուցում է վարույթներ, պատասխանատվության ենթարկելու հարց է լուծում, դա կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն է։ Ես պաշտոնապես դիմել եմ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողով։ Այդ մարդը իր հայտարարությունների համար պետք է ենթարկվի պատասխանատվության, որպեսզի ապահովի Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի անխափան, անկաշկանդ, անկախ աշխատանքը նաև հետագայում։ Նախ ես ուզում եմ ասել, որ այդ պաշտոնատար անձի հայտարարությունները կամ նրա այդ օրերի արված հայտարարությունը քննարկումները ուսումնասիրությունները ցույց տվեցին, որ մեր նաև հայրենակիցներ շփոթում էին կամ դիտարկում էին դա որպես ազգային անվտանգության ծառայության հայտարարություն։ Ես ուզում եմ ասել, որ ազգային անվտանգության ծառայությանը չի կարելի շփոթել։ Ազգային անվտանգության ծառայությունը մեր երկրի ցարիք կարևոր հաստատություններից է։ Այս օրերին կարևորագույն առաքելություն է իրականացնում։ Սահմանապահ զորքերը, սկսած գերիների հարցերից մի շարք այլ հարցերով, սահմանապահ զորքերն էլ ապահովում են երկրի բնակչության պաշտպանությունը։ Եվ այդ մարդու առարկները ընդհանրապես անվտանգության հետ կապ չունեն։ Մյուսը, նախ ես ասեմ ձեզ, որ այդ պաշտոնատար անձը այն անձը չէ, որ ես ժամանակ հատկացնի մեկնաբանեի անդրադառնայի մանրամասն իր հայտարարությունին, բայց քանի որ համակարգային խնդիր կա, հետևողական աշխատանք է տարվում վարկաբեկելու բոլոր ուղղություններով Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը, ես մի քանի հարցի ուզում եմ անդրադառնալ։ Ինչ է ասում այդ պաշտոնատար անձը։ Երկու հիմնական թեզ կա, որ դուք ձեր հարցում էլ հնչեցրիք, որ ես մարդու իրավունքների պաշտպանը ընդհանրապես անաչար չէ, կասկածի տակ է դնում հայտարարությունը, անաչարությունը առհասարակ, և քաղաքական հայտարարություններ է անում։ Նախ ընդհանրապես ծիծաղելի է, որովհետև դրանից 2 օր առաջ թե 1 օր առաջ Վենետիկի հանձնաժողովը երբևէ ամենաուժեղ զեկույցն է ընդունում Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի վերաբերյալ, հերիք չի մի հատ ամրագրում է ակարգավիճակը նորից եւ ասում է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանը առանցքային խաղացող է, դերակատար է, այսպես key player, դերակատար է հենց այդ բարերով երկրում մարդու իրավունքների ժողովրդավարության զարգացման համար։ Եվ հիմա անաչարության հետ կապված ինչումն է խնդիրը կայանում։ Նախ 2018 թվականին, այդ որ ես մենք այցեր էինք մեր աշխատակազմի հետ իրականացնում ապրիլ-մայիս ամիսներին, ես անձամբ կապի մեջ էի այսօրվա բարձրաստիճան պաշտոնյաներից, ովքեր այդ ժամանակվա շարժման էին մակցում հետ, նրանց հետ կապի մեջ էի։ Նրանք ինձ անձամբ նամակագրությամբ ուղարկում էին անուն ազգանուններ, բերման ենթարկվածների, որպեսզի հասցնենք, արագ գնանք, այցելենք։ Այդ ժամանակ ես անաչար չէի, հա՞։ Անաչար էի ներողություն այդ ժամանակ, հիմա եմ անաչար, հիմա արդեն դադարել եմ անաչար լինել։ Ես Արմեն Գրիգորյանին, որ ձերբակալել էին, գիշեր ժամը 3-ի կողմերն էր, ես այցելեցի ձերբակալվածների պահման վայր, իմ աշխատակազմի գործընկերոջ հետ միասին։ Նա այդ ժամանակ քնած էր, ԶՊՎ-ի պետը ասեց քնել է, ասեց մի փոքր սպասենք, որ արթնանա, դա ես որ ժամանակ չկորս, որտեվ իրադարձությունները րոպե-րոպե էին զարգանում։ Ես գնացի մի շարք այլ անձանց այցելեցի, ինչպես հասարակ քաղաքացիների, թեև այդ սխալ է ասել հասարակ քաղաքացի, բոլոր քաղաքացիներ հավասար, ոմանք էլ պաշտոնատար, ոմանց պաշտոնյաներից շատ բարձր, բայց ամեն դեպքում ես գնացի մյուս մարդկանց այցելեցի, ովքեր այսօր նաև պաշտոնատար բարձրաստիճան անձինք են։ Մեկին սննդի հետ կապված հարց կար, մեկին ռադիոյի հետ կապված հարց կար, մյուսին ինչ-որ տեսակցության հետ կապված, վերջը այդ բոլոր հարցերը լուծեցինք, եկավ արդեն Արմենը Գրիգորյանը արթնացել էր։ Մտա խուց, տեսա, հանդիպեցի, արդյունքներով նամակ եմ գրել գլխավոր դատախազություն հատուկ,
պահանջել ենք իրավունքների խախտումների ուղղությամբ քննություն իրականացնել, պարզել եւ այլն։ Բայց դրանից հետո նաեւ ամենամեծ հանրահավաքների ժամանակ մարդավունքների պաշտպանին ու աշխատակազմին անհար աշխատանքի համար շնորհակալություններ էին հայտնվում, չէ՞, այդ առաջնորդները, որի համար ես ինքն շնորհակալ եմ։ Եվ ես ուզում եմ հատուկ ասել, որ դա նաեւ ես հպարտ եմ այդ մեր աշխատանքի համար։ Բայց ժամանակ ես ուրեմն նշանակում է, քանի որ իրենց համար էի աշխատում, իր համար կոնկրետ, իրավունքների, ուրեմն ես ընդհանրապես անաչառ էի շատ ամենը։ Այ հիմա որ արդեն իրենք պաշտոնյային դարձել, փոխել է ամեն ինչ, այդ նշանակում է ես դարձել եմ վերջ, դադարեցի լինել անաչառ։ Բայց նախքին այս ամեն ինչը ինձ ցույց է տալիս մի բան, որ վերաբերմունքի հարցում, թե 2018 թվից առաջ, թե հիմա ոչ մի բան չի փոխվել մարդու իրավունքների պաշտպանի նկատմամբ։ Ես 2018-ին էլ, որ իրենց այցելում էի, նույն խնդիրները ունեի։ Պետական որոշ պաշտոնյաների հետ շփում չկար ընդհանրապես, ինչպես հիմա լինում է որոշ պաշտոնյաների հետ, թեև իրենց հետ շփումը իմ աշխատանքին չի խանգարում այսօր։ Բայց ամեն դեպքում մենք նույն խնդիրների առաջ էինք կանգնում, հայելային ամբողջ այսպես գալիս է աչքի առաջ մարդու։ Մյուսը, հա, ուղղել եմ մի հատ էլ, որոշ պաշտոնյաներ ոգևորվում են, ասում են, բանը, հա, մարդու իրավունքների պաշտպանը երբեմն անաչառ չի եղել այդ հայտարարությունից հետո։ Դո ես այդ պաշտոնյաներին կարող եմ նրանք ամեն կոպիտ խախտումները թույլ տված պաշտոնյաներն են, այդ ի՞նչ են հելել խոսում, մարդու իրավունքների։ Իսկ նրանցից մեկն էլ ընդհանրապես 2018 թվից առաջ, ես հիշում եմ, ոնց էր սպասում ինձ, որ ես գա ժամերով մի հատ հարցազրույց վերցներ, որ գոնե իշխանություններին ինչ որտեղ գովեի եւ ինքը բավարարված լիներ, որտեղ հանձնարարել, բայց ես այդ հարցազրույցը չտալուց հետո ինչպես նեղացած գնաց ինձանից։ Մյուսը, ձեր մյուս հարցը ես նշեցի, ասում է, թե քաղաքական հայտարարություններ եմ անում։ Դո ինչպես է համարձակվում ընդհանրապես վարկաբեկել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը։ Ասում է, սահմանային հարցերում քաղաքական է։ Դո ես ինչքան ասեմ, որ ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Հերիք չի ձեր վախերը ցուցադրեք։ Մյուսը, մարդու իրավունքի այս սահմանային հարցերը, ժողովուրդ, մարդու իրավունքներից կտրված չի կարելի դիտարկել։ Ես այդքան ասում եմ, բայց եկույցը ամբողջությամբ դա է։ Այդքան ասում եմ, որ սա մի պետք չի տանել ռազմաքաղաքական այս տանիքի տակ մցնել։ Այտենց մենք մեր երկիրը դարձնենք աշխարհաքաղաքական շահերի զոհը, աշխարհաքաղաքական խաղերի զոհը։ Բա պարզ չի, որ Ադրբեջանի համար սա ամենագերձեռնտու մոտեցումն է, մարդու իրավունքներից կտրել այս իրավական հարցերից, այդանել ամեն ինչը ռազմաքաղաքականի դաշտ։ Եվ հետո գիտեք ինչ կա, ես ձեր օգնությանն եմ դիմում այդ պաշտոնյաներին, ովքեր մենակ քարտեզներից են խոսում։ Խնդրում եմ ձեզ, իրենց պետք է ասել, որ գիտեք ինչ կա, տպավորությունը այս երկիրը կարուձևի հարց է, վերցնենք այս քարտեզով կտրենք, թե այն քարտեզով կտրենք։ Եվ ամեն խնդրի տակ մարդը հետևում, մարդը կանգնած իր իրավունքներով, երեխայի անվտանգությամբ, գիշերցերեք այնօր քնել զարթնելով, չի կարողանում իր հողերից օգտվել։ Ոչ միայն որ ֆիզիկապես ներկա են ադրբեջանական զինված ուժերը, այլ նաև այդ շարիղով ամբողջությամբ չի կարողանում օգտագործել։ Անդադար խոսում են այդ քաղաքական ռազմական, այդ թվում քանի որ ես մեկ անգամ ասել եմ, միջազգային երաշխիքներից, ասենք ՀԱՊԿ-ի, այդ տեսնում ենք չեն աշխատում այդ ամեն ինչը։ Բայց ինչի չեն աշխատում, որտեղ մենք մեր երկրի ձեռքերը կապում ենք, մենք մեր Հայաստանը ՄԱԿ-ի մարդու իրավունքների խորհրդի անդամ։ Մեկ տարուց էլ քիչ է մնացել, որ մենք դադարենք այդ անդամ լինելուց, թե մեկ երկու տարուց քիչ կամ մեկ տարուց էսպես ավել։ Մենք օրինակ ինչ ենք կարող ասում եմ, միած սահմանային հարցերով հատուկ զեկուցող նախաձեռնենք, բերենք տանենք այդ սահմանը, լավ, մենք չենք հավատում, դուք էլ վարկաբեկում եք Հայաստան որոշ բանում, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի աշխատանքը, բերենք տանենք, թող տեսնի, ինքը տեսնի, զեկուց գրի, տեսեք, ԵԽԽՎ-ի զեկուցող եկավ, ինչքան լավ էր, մեր առաջարկը տեղ գտավ, ապա ռազմականացված անվտանգության գոտու։ Ինչ քաղաքականի մասին է խոսքը, մարդիկ վարկեր են վերցրել, անվտանգության խորհրդի քարտուղարը, մի հատ գնացել ես տեսել ես մարդկանց վիճակը։ Մենք ահազանգ հենց 3-ի առաջի օրն ենք ստացել 6 միլիոնից ավել մարդկանց կենթանիները գողություններով են ադրբեջանցները զբաղված, գողանում են, այդքան զեկույցներ եմ ներկայացնում, հատուկ շեշտում եմ, ասում եմ, ադրբեջանցներն են եկել մտել, հենց մի հատ էլ կողքից հերքումներ են անում առանձին քաղաքական հանձնարարականներն են տեղական ինքնակառավարման մարմիններին, որ ասեն, չէ, չի եղել այդպես բան, բայց ես ասում եմ, այդ դա մեզ պետքա, որ հատուցումներ ապահովենք միջազգային կառույցներում, մենք մեր միայն քաղաքացիների իրավունքները պետք է աշխանենք, չէ՞։ Մենք ահազանգ ունենք, մարդ ասում է, 6 միլիոնից ավել վնաս է կրել տեղ համայնքում։ Վարկային կազմակերպությունը շարունակ պահանջում է վարկերը վճարել, չի կարողացել վարկերը վճարել։ Վարկային կազմակերպությունը դատի է տվել այդ մարդուն։
Դու պատկերացնում ես ինչու՞ն այլևս ի՞նչ միջոցներով ձեռք բերի այդ մարդը։ Անվտանգության հարց չի, անվտանգության խորհրդի քարտուղարին հուզող հարց չի։ Մարդու իրավունքների պաշտպանության խնդիր ստեղ չկա։ Ինչ քաղաքական իմաստն է։ Այդ շատ հեշտ է ամեն ինչ ասել քաղաքական, քաղաքական ու բոլոր հարցերը մոռանալ։ Եվ մի կարևոր հարցերի եմ ես նշեցի ձեր մյուս հարցը, ուզում անդրադառնալ, որ այս բոլոր հարցերը չի կարելի, այս զեկույցը ես հույս ունեմ, որ ամեն ինչ կկարգավորի։ Մենք պետք է այս զեկույցում ճշգրիտ ժամերի ճշգրտությամբ նույնիսկ կան խախտումները, փաստերը ամբողջությամբ հիմնավոր են։ Բայց ոնց կարելի է գնալ տունը հանգիստ գլուխը դնել բարձին քնել, երբ որ մարդկանց համար այսպես մեր բնակիչների իրավունքները խեղող վիճակի է հասցված։ Ես նաև ուզում եմ հայտարարել, որ այդ անձը նաև գլխավոր պատասխանատուներից է, որ այսօր ադրբեջանցիները այսպես ամրացել են մեր ճանապարհներին։ Ես մի օրինակով բերեմ, քանի որ հրապարակված է այդ դեպքերը, փաստերը ադրբեջանցիները սպառնում են արդեն ու այս թեման որպեսի փակեմ։ Տեսեք, ասում են ադրբեջանցիները դա ոստիկանական հենակետեր են, որը տանում դրա դայնաստ արածքն է, դե մենք ինչ կարող ենք անել։ Բայց ես հիմա կոնկրետ օրինակով բացատրեմ այդ հայտարարությունների հետևանքները։ Ադրբեջանցիների ադրբեջանական իշխանությունները քրեական գործեր են, չէ՞, հարուցել մեր աշխարհահռչակ մարզիկ Միրան Հարությունյանի նկատմամբ, պատերազմի մասնակիցներ Սերան Օհանյանի նկատմամբ, Սամվել Կարապետյանի նկատմամբ եւ այլ ցանցան ունեն մեծ։ Դուք ընդունում եք Ադրբեջան, ասում եք ադրբեջանական հենակետը, նրանք էլ ոգևորվում են, վերում են այդ նշանները դնում են։ Սա նշանակում է, որ տարածքային իրավազությունը զիջում ես, ինքը քրեական գործ է հարուցում, հետո ուզում է հայտարարում, հիմա որ այդ մարդկանցից մեկը վաղը գնաց, ձերբակալեցին, ասացին, գիտես կա, դուք ընդունել եք, որ սա իրավազորդն է, բա մեր տարածքն է ինքնիշխան, մենք է ձերբակալում ենք, դու տակից դուս կգաք ես իրավիճակի պատճառով, դու կհասկանաք, որ այդ նաև ձեր հայտարարությունների պատճառով ա եղել։ Այնպես որ ես նորից եմ ասում, որ այդ շահարկումները ակնհայտ մանիպուլատիվ են, 50 անգամ հայտարարել եմ, այդքան ասում եմ, քաղաքականությամբ չեմ զբաղվում, ամբողջը դրա շուրջա, որտեվ թաքցնելու համար նաև ինչ-որտեղ մարդու իրավունքները։ Այնպես որ ես հույս ունեմ, որ անվտանգության գոտու հարցերը այս առումով կդառնան նաև հանրային քննարկումների առարկա։ Ես որպես Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան շարունակելու եմ իմ բացառիկ իրավապաշտպան աշխատանքը, ես բացառիկ իրավապաշտպան աշխատանք եմ կատարում։ Միայն ի սկզբանե կատարել եմ, հիմա էլ դուք կարծում եք ես այդքան բանը պիտի թողեմ ես առանց դրածը կարևորագույն աշխատանքը, այնպես թեթևամիտ հելնեմ մտնեմ քաղաքականություն։ Այնպես իրավապաշտպան տեսանկյունից է ամբողջը, մենք պետք է լրջագույն միջոցներ ձեռնարկենք ցամվող ժողովրդի նաև սփյուռքի աջակցության։ Մենք աշխատում ենք մեր սփյուռքի բազմաթիվ կազմակերպությունների հետ, ես մեծագույն երախտագիտություն եմ այտնում, որովհետև մենք պետք է համատեղ ուժերով ցա մեր ամբողջ երկրի ժողովրդի եւ նույն խախտումներն էլ մեկ այլ զեկույցով հետո կներկայացնենք նաև Արցախում են տեղունը, մենք սա Արցախի մեր գործընկերոջ հետ արդեն միասին։ Շնորհակալություն։